Եթե ձեր վարելու իրավունքի զրկման ժամկետը լրացել է մինչև հուլիսի 6-ը, օրինակ զրկվել եք 2025 թվականի մարտ ամսին և արդեն իսկ լրացել է զրկման ժամկետը, ապա հուլիսի 6-ից սկսած դուք ունեք 1 տարի ժամանակ վերականգնելու ձեր վարորդական իրավունքի վկայականը։ Իսկ այն դեպքում, երբ զրկման ժամկետը լրանալու է հուլիսի 6-ից հետո, օրինակ վարելու իրավունքից զրկվել եք այս տարվա փետրվարի 10-ին, ապա վարորդական իրավունքը վերականգնելու համար կարող եք դիմել զրկման ժամկետի լրանալուց հետո 2027 թվականի փետրվարի 10-ից սկսած 1 տարվա ընթացքում։ Դրա համար անհրաժեշտ է հերթագրվել roadpolice.am կայքում, ընտրելով զրկված վարորդական վկայականի վերականգնում առանց քննությունների ծառայությունը։ Ներկայանալու օրը պետք է ունենալ անձը հաստատող փաստաթուղթ և 50 000 դրամ պետական տուրքի վճարման անդորրագիրը։ Եթե անհրաժեշտ է ստանալ նոր վարորդական վկայական, պետք է վճարել նաև 12 000 դրամ, իսկ թվային վարորդական վկայականի դեպքում 6 000 դրամ պետական տուրք։